Հարցականները շատ են, մենք էլ շարունակում ենք անորոշության մեջ մնալ։ Նման ձևակերպման պեին ավետիսյանների հարազատները եկել Շիրակի մարզի դատախազություն։ Նրանց պահանջը մեկն էր՝ Գյումրի կանչել Հանրապետության գլխավոր դատախազին։ Դուժողի իրավահաջորդ Ռիտա Պետրոսյանը հրաժարվեց փաստաբանի ծառայությունից։ Ավետիսյանների հարազատները միաբերան պնդում էին, որ իրենք անգամ կասկածներ ունեն, որ պերմիակով նա արդեն Հայաստանի Հանրապետության տարածքում չէ։ Սահմանապաներն են բռնել։ Այո, իրենք սահմանապար ծառայություն ունեն։ Հիմա դուք վերստուգող մարմին եք, չէ՞։ Ո՞մ ռուսների սահմանապաներին։ Չէ, մեր էս քնճական գործի վերստուգող մարմինն է։ Ո՞նց էս քնճական, էս քրեական գործին վերաստուգող։ Քրեական գործին։ Ոչ հսկող է, ոչ էլ վերաստուգող։ Այսինքն էս գործը մեկը կապ չունի։ Էս գործի հետ մենք էս հսկողը, ասեցի ձեզ, հսկողությունն իրականացվում է գլխավոր դատախազության կողմից, նախաքննությունն իրականացվում է քնճական կոմիտեի հատկապես կարևոր գործերով քննության վարչության կողմից։ Շիրակի մարզի դատախազ Ռաֆի Ասլանյանն ասաց, որ ներկապահին հավաքվածների պահանջն իրատեսական չէ։ Կոչ արեց պաշտոնական կերպով նամակ գրել եւ ուղարկել գլխավոր դատախազին։ Դիմումը կգրեք, դիմումի հետ կապված քննարկումները կլինի գլխավոր դատախազությունում։ Ես կմասնակցեմ եւ իմ քարտիկը կհայտնեմ։ Ավետիսյանների հարազատները նշեցին, կհամբերեն եւս 2 օր։ Իսկ եթե 5-7 օրը դատախազը Գյումրիում չլինի, չեն նահանջի իրենց բողոքի ձայնը կրկին կբարձրացնեն։ Նազել Ելբակյան, Խաչատուր Գևորգյան, այսօր։